Նգայի հսկողության ներքո ստեղծված հատուկ հանձնաժողովները մեկ առ մեկ արեմտայի գավառներում գույքագրում իրականացնեն, չեղյալ հայտարեն այդ լքյալ գույքի մասին օրենք եւ առանց հատուցման նրանց վերադարձնեն իրենց գույքը։ Այսինքն մինչեւ հիմա ոչ մի բան այս առումով Թուրքիան չի կատարել։ Նույնիսկ եթե մենք ընդունենք, որ Սևրի դաշնագիրը հատուցման, տարածքային հատուցման իմաստով իբրև թե իր ուժը կորցրած է, գոնե նյութական առումով թուրքերի պնդումներով հանդերձ, որ միայն տեղի է ունեցել տեղահանություն, դեպորտացիա, նշանակում է տեղահանության պարագայում նրանք կորցրեն իրենց գույքը եւ որը պետք է վերադարձվի ըստ Սևրի դաշնագիրի 144-րդ հոդվածի անհատույց իրենց նախկին պետերին։ Շնորհակալություն։ Այս ամենի հետ կապված նաև ձեր դիտարկումները կարող են մեկ մասով այն վիճելի չլինել, իսկ մյուս հարցով շարունակել։ Ոչ, միջազգային իրավունքի մեջ ցանկացած միջազգային պայմանագիր գործում է ամբողջության մեջ, չի կարող մասնակի խոսել։ Եթե այս պայմանագիրը իջիք է, հիմա ես ուզում եմ դրան անդրադառնալ, ինչու ենք մենք առավելապես խոսում 88-ից 93 հոդվածների մասին, որը առավելապես վերաբերում է տարածքային կամ սահմանազատման հարցին, որովհետև Բուն Սևրի պայմանագիրը չի ամբողջացրել իր վավերացման գործընթացը։ Այսինքն Սևրի պայմանագիրը դա վավերական փաստաթուղթ է, բայց չի մտել ուժի մեջ, որովհետև այն չի վավերացվել։ Բացառությամբ Օսմանյան կայսրության, որը 1920 թվականի հուլիսի 22-ին դեռևս մինչև պայմանագրի ստորագրումը ընդլայնված կառավարության նիստի ժամանակ համաձայնություն տվեց եւ դրա հիման վրա ստորագրվեց, մյուսները ցավոք սրտի հանգամանքների վերումով չանդրադարձան։ Իսկ ինչու է մեզ համար կարևոր, որտեղ ես պիտի կրկնեմ, տարածքային հարցը չի բխում պայմանագրից, տարածքային հարցը բխում է իրավարար վճռից, իսկ իրավարար վճռի տարբերությունը պայմանագրից նրանով է, որ երբ որ կողմերը դիմում են մի որևէ երրորդ կողմի իրավարար վճռի հայցով, դրանով իսկ իրենք տալիս են իրենց համաձայնությունը առաջին, որի միջալոց նաև ամրագրված է Սևրի պայմանագրի 93-րդ հոդվածով, բացի այդ, իրավարար վճիռները անբեկանելի են, անժամանցելի են եւ ենթակա չեն հետագա քննարկման, որը նշանակում է, այստեղ հիշատակված Սան Ռեմոյում, երբ որ 1920 թվականի ապրիլի 26-ին երեք մեծ ուժերը այդ ժամանակվա Իտալիան, Ֆրանսիա եւ Մեծ Բրիտանիան միացյալ համատեղ նոտայով դիմեցին Միացյալ Նահանգների նախագահին Ուդրո Ուիլսոնին երկու խնդրանքով, առաջինը, որպեսզի Միացյալ Նահանգները ստանձնեն մանդատը Հայաստանի նկատմամբ, իսկ երկրորդ կետով կատարեն սահմանազատում, հենց սրանով հանդերձ արդեն այդ երեք պետությունները տվեցին իրենց համաձայնությունը, որ Ուդրո Ուիլսոնի ցանկացած վճիռ իրենց համար ընդունելի է։ Հասկանալի է, բայց դա տեղի չունեցավ։ Չէ, դա տեղի ունեցավ։ Ունեցավ նոեմբերին։ Դա տեղի ունեցավ։ Հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Չէ, սենատը հրաժարվեց։ Չէ, դա մանդատի մասին է։ Մանդատի մասին, այո, սենատը հունիսի 1-ին 20 թվականի մերժեց, բայց դա առաջի հարցն է, որը կապ չունի երկրորդ հարցի հետ։ Այսինքն չտվեց համաձայնություն որպեսի բան, բայց մայիսի 14-ին մինչև անգամ սենատի քննարկումը համապատասխան նոտայով Ուդրո Ուիլսոն տվեց իր համաձայնությունը, որպեսզի ինքը իր իրավարար վճիռը կայացնի, ապա պահանջեց իր դեսպանից Ուալասից, որպեսզի Փարիզից նա փոխանցի արդեն օգոստոսից հետո ստորագրված պայմանագիրը, որպեսզի հիմք ունենա պայմանագիրը, որպես նաև, որովհետև պայմանագրի մեջ ներառված 83-րդ հոդվածը դա պարզապես կոմպրոմիս է, կոմպրոմիսը դա կապ չունի փողզիչման հետ։ Կոմպրոմիսը տվյալ պարագային դա այն համաձայնությունն է, որ կողմերը դիմում են իրավարարության։ Հետևաբար բոլոր 17 երկրները, որ ստորագրել են այդ ժամանակ 17, հիմա շատ ավելի, որտեղ տրոհվել են նրանք, երկրները ստորագրել են Սևրի պայմանագիրը, իրենք նաև տվել են իրենց համաձայնությունը ճանաչել իրավարար վճիռը։ Եվ ահա, երբ որ հոկտեմբերի 18-ին արդեն պաշտոնապես փոխանցվեց համապատասխան ստորագրված պայմանագիրը Ուիլսոնին, Ուիլսոնը դա վերջնական վճիռը տվեց քննարկման պետքարտուղարություն, պաշտպանության նախարարություն, իր վարչակազմ եւ նոյեմբերի 22-ին ստորագրեց 20 թվականին, որը նշանակում է, որ 1922 թվականի նոյեմբերի 22-ից այդ վճիռը մտավ ուժի մեջ, որը ճանաչվեց բոլորի կողմից։ Եվ 20 թվականի նոյեմբերի 22-ից այս կողմ հայ-թուրքական սահմանը դե յուրե սահմանը մնում է այդ սահմանը, որ դուք ունեք։ Այսինքն ձեր մոտը դա է մնացած, այսինքն պայմանագրերը, որոնք հարցը արդեն ուրիշ քննելի հարց է, որովե իրավական ուժ չունեցող նախապաստաթղթերն առաջին երթին, երկրորդը ի տարբերություն պայմանագրի, որը կարելի է վերանայել, իրավարար վճիռը ենթակա չէ։ Հագա 2
կոնֆերանսները 1991 թվականի եւ 1997 թվականի, որոնք առաջին անգամ միջազգային իրավունքի մեջ մտցրեցին իրավարարության դրույթը, այնտեղ ընդհանրապես չի նախատեսում իրավարար ոչի չերալ հայտարարում։ Հետևաբար իրավական պայմանագիր չէ ըստ ձեզ ոչ Ալեքսանդրապոլի պայմանագիրը, ոչ Կարսի պայմանագիրը, ոչ Մոսկվայի պայմանագիրը, ոչ Լոզանի համաձայնագիրը։ Ուրեմն Լոզանի պայմանագիրը իրավական է, կանդրադառնամ, ցանկացած պայմանագիր ածանցվում է, այսինքն պայմանագրի վավերականությունը ածանցվում է տվյալ պայմանագիրը ստորագրողների կարգավիճակից։ Այսինքն նախ պիտի լինես միջազգային իրավունքի սուբյեկտ, հետո կարողանաս ստորագրել։ Իսկ միջազգային իրավունքի սուբյեկտները դրանք ճանաչված պետություններն են, որոնք պիտի ունեն օրինական իշխանություն եւ նրանց լիազորված ներկայացուցիչներ։ Ոչ Կարսի պայմանագրի ժամանակ, որը ստորագրվել է մի կողմից քեմալականները, որոնք այդ ժամանակ պարզապես խռովարարների խումբ էին եւ Քեմալ Աթաթուրքը ինքը մահվան էր դատապարտված 1920 թվականի ապրիլի 11-ի որոշման ռազմական դատարանի, որտեղ ինքը խռովություն էր բարձրացրել, իսկ ինքը խախտել էր ներքին օրենսդրությունը, միևնույն ժամանակ ինքը խախտել էր միջազգային իրավունքը, քանի որ Մուդրոսի զինադադարով Թուրքիան Օսմանյան կայսրությունը պարտավորվել էր որևէ գործողություն չանել, որ այդպես է բոլոր զինադա, որով կխաթարեր։ Բայց այստեղ հայտնի է, չէ՞, այն երկու կողմը, որ մի կողմից զինադադարներ, մյուս կողմից ասում էին զինադադար կնքող մեծ պետությունները հարցակվիր։ Քեմալին էին ասում, չէ, այդպես չի եղել, դա սովետական ռոպագանդա է, ուրիշ բան, որ իտալացիները, երբ որ 21 թվականին արդեն ոչ բավարարված էին, ֆրանս-անգլիական ալյանսը ինչ էր, դա էլ էր։ Չէ, նրանք էլ, ես ձեզ ասեմ, ձեր ասածները վերաբերում են 21 թվականի արդեն հոկտեմբերին, երբ որ արդեն ի վերջո Հայաստանի կորցանումը պայմանավորված էր նրանով, որ բոլշևիկները ուզում էին ցամաքային ճանապարհ ունենալ եւ զենք մատակարար էին քեմալականներին։ Բայց սա մենք պատմական անդրադարձ ենք անում, որը կարևոր չի մնալ։ Կարևորը այսպես է, որ մինչև 1922 թվականի նոյեմբերը, մինչև Սուլթանի մեկնումը Օսմանյան կայսրությունից, գործող օրենսդրության համաձայն միայն Սուլթանն էր իրավասուկ ընկել որևէ պայմանագիր եւ ոչ թե ինչ-որ խռովարարների խումբ, որը չէին ճանաչվել բնավ երբեք։ Նույն ձևի ոչ սովետական Ռուսաստան այդ ժամանակ, ոչ սովետական Հայաստան չեն հանդիսացել միջազգային իրավունքի սուբյեկտ, առավելևս Հայաստանի պարագայում, որը 11-րդ բանակ է, այսինքն պատկերացրեք այսօրվա վիճակով, եթե Ադրբեջանից մի բանակ մտնի Հայաստան եւ 5 հոգի բերի եւ հեղկում անունով դնի իշխանության եւ այդ հեղկումը պայմանագիր ստորագրի, արդյոք դա կլինի իրավական փաստաթուղթ։ Իհարկե ոչ։ Պարոն Մելքոնյան, այս ուղեցույցում ես կուզեի մի բան ավելացնել, որ շատ ավելի հստակ լիներ մեր մտածումը նոյեմբերի 22-ի հետ կապված, երբ որ Վուդրո Վիլսոնը արդեն ավարտելով իր գործը ներկայացրեց հայ-թուրքական սահմանագիծը, սկսած Սերծովից մինչև Վանի հարավային հատված, մինչև Պարսկական սահման։ Ամբողջ խնդիրն այն է, որ նախորդ հոդված, 89-րդ հոդվածը հրճակում էր, որ մեծ տերությունները, հաղթանակած երկրները, Թուրքիան, Հայաստանը համերաշխում են այն սահմանի հետ, որը որ գծել է Վուդրո Վիլսոնը, եւ դրանից հետո այն քննարկման ենթակա չէ, այսինքն նոյեմբերի 22-ից հետո ինչ սահմանագից ներկայացներ Վուդրո Վիլսոնը, դա ընդունելի պետք է լիներ Թուրքիայի համար։ Այ պարոն Պապյանի ասած հենց դա է, որ այսինքն նոյեմբերի 22-ից հետո, իհարկե մի հատ ճշտ ենք, հա, շատ թվերից 20 թվականի մասին է խոսքը, նոյեմբերի 22-ին, երբ որ մենք փաստորեն պատերազմը տանուլ էինք տվել, որտեղ երկու ճակատով անանալիներ կռվել, մի կողմից բոլշևիկյան բան, հետո կնքվեց այլ Ալեքսանդրապոլի պայմանագիրը, բայց ամբողջ խնդիրն այն է, որ արդեն իրավական ուժ էր ստացել այդ փաստաթուղթը։ Այլ հարց է, որ արևմուտքը ոչ մի քայլ չարեց այդ իրականություն դարձնելու համար, եւ միացյալ նահանգներ, երբ որ ասում եք հունիսի 1-ին սենատը մերժեց այդ մանդատի խնդիրը, որում մանդատի հարցը չէր դրված միայն զուտ Հայաստանի որպես խնդիր, որտեղ շատերս չգիտես ինչու կոնկրետացնենք Հայաստանի վրա, թեև գլխավորը Հայաստանն էր այստեղ, բայց փոքր Ասիայի ամբողջ մանդատի խնդիրն էր դրված, որտեղ ամբողջ հարցնաներ, որ այստեղ Թուրքիան որպես համաշխարհային քաղաքակրթության համար չարիք ներկայացած երկիր պետք է վերանար քարտեզից, պետք է մի հատվածը միայն մնար Թուրքիայի անել, այնել բավականաչափ հսկողության ներքո, եւ պատահական չէ, որ այնտեղ ասվում էր, որ ապառազմականացված գոտի էր ստեղծում այդ սահմանի երկայնքով, երբ որ այդ հայ-թուրքական սահմանագիծը գծվում էր եւ Հայաստանի տարածքը դառնում էր մոտ 161000 քառակուսի կիլոմետր, այդ սահմանից դեպի արևմուտք ընկած հատված ամբողջապես պետք է ապառազմականացվեր։ Այս է խնդիրը, ամբողջ խնդիրն այն է, որ փաստորեն նոյեմբերի 22-ից այն ուժեր ստացել եւ ճանաչվել էր եւ արևմուտքի կողմից, եւ այլ հարց է, որ մենք ասում ենք, գիտեք, վավերացված չէ տարբեր երկրների կողմից, բայց արդեն որպես օրենքի ուժ այն գործում էր եւ
թուրքերը վաղուց անցել էին այդ նախագծերից։ Մի կարևոր բան էլ, հիմա չգիտեմ, կարող է սովետական ասեք, բայց արդյոք համաձայն չեք այն մտքի հետ, որ նույն հաղթող կամ գերտերությունները ուղղակի հաղթաթուղթ էին օգտագործում, այ Հայաստանը մեծ կսարքենք, եթե դու նեղուցները չգիտեմ ինչ չանես, եթե չհրաժարվեց Մոսուլի հանքերից, եթե չգիտեմ Երուսաղեմը ուրեմն չազատես, սա ուղղակի հաղթաթուղթ էր։ Ընդհանրապես միշտ այդպես է լինում, ցանկացած հաղթող երկիր իր կամքն է թելադրում, եւ բնականաբար Օսմանյան կայսրության տարածքում ստեղծված տարբեր պետություններ, խոսքը վերաբերում է Հայաստանին եւ Հրդեստանին, նրանք բնականաբար կդառնային արևմուտքի համար հենարաններ, հենց նույն Թուրքիայի հանդեպ։ Այնպես որ միանգամայն հասկանալի է, բացի այդ, կար նաև խորհրդային Ռուսաստանի հանգամանքը։ Բնականաբար դեպի արևմուտք ձգելով Հայաստանին, քաշելով դեպի արևմուտք, եւս մի փլուզված կայսրություն, որը ցանկանում է ռուսական կայսրության եւ այստեղ անգլոհաշպանել իր դիրքերը դարձալ բախվում էին։ Ես ուզում եմ նորից մի հստակեցում անել, որ ասում ենք ուզում են Հայաստանը մեծ դարձնել Սևրի պայմանագրով, սխալը բռնում է, այդպես չէ, ընդհակառակը Սևրի պայմանագրով Հայաստանի այն տարածքը, որի վրա Հայաստանի տիտղոսը ճանաչվել էր արդեն Մուդրոսի զինադատարով, այսինքն 6 վիլայետներ եւ գումարած Կիլիկյան կիսվեց, այսինքն միայն 40% այն, որ պայմանագրի մեջ 80-րդ հոդվածով գրված է, որ պիտի Ուլսոնը որոշի Վանի Բիթլիզի Երզումի եւ Տրապիզոնի նահանգներով սահմանը, դա նրա համար էր արված, որ 60% զիջում են եւ զիջում են, որտեւ մարդ չկար, այսինքն որտեւ երբ որ ամերիկյան The Inquiry խումբը զբաղվում էր եւ այդ նախնական միասնական Հայաստանը, դա ներառում էր ամբողջ արևմտյան Հայաստանը 6 վիլայետներով, ելք դեպի Սևծով եւ միջերկրական։ Հետեւաբար Սևրը եւ Սևրի դեմ ասեմ բողոքեցին շատերը եւ ամերիկացիք եւ հայաստանցիք, որտեղ դա կեսը թողեց։ Բայց ես այստեղ ուզում եմ մի բան ասել, հստակեցնել, որ քանի որ հարցը մեկն միշտ որոշած էր, ամերիկացիները արդեն պատրաստեցին աշխատանքային քարտեզները, 19 քարտեզ, որի հիման վրա պիտի գնար Մորգենթաու իր հանձնաժողովը, որտեվ դա նախատեսված է 93-րդ հոդվածով եւ տեղում կատարել արդեն սահմանանշումը, որտեվ սահմանազատումը կատարված էր իրավարարը որոշան, ասենք delimitation, իսկ demarcation-ը պիտի կատարվեր Մորգենթաու հանձնաժողովի կողմից, որտեվ 3 ամսվա ընթացքում եւ ազգերի լիգան փորձ արեց դիմեց Ուլսոնին, որտեղ նա միջնորդի քեմալականներ եւ Հայաստանի միջեւ, Ուլսոնը տվեց իր համաձայնությունը, սակայն բնականաբար խնդիր առաջացավ, որ ում պիտի տրվի նորից այդ հարցը։ Հիմա այստեղ որ խոսում է արևմուտքի իմպերիալիզմի եւ բանի մասին, ստեցան այդպես չէ։ Պարզապես արևմուտքը պատրաստ չէ ռուսական կարմիր բանակի դեմ պատերազմ ըղելու, թուրքերը հարց չէին ընդհանրապես, Քեմալի երբեք էլ այդ ուժը չի, բայց նրանք լավ էին հասկանում, որ Քեմալի թիկունքի ռուսներն են եւ հնարավոր չէ, սա էր պատճառը, սա էր բուն պատճառը, որ արևմուտքը կան։ Նույնը երբ որ մերժեց մանդատը ամերիկան, պատճառը ռուսներն են, որտեւ ամերիկ մանդատը տրվում էր ազգերի լիգայի կանադության հիման վրա, որը նշանակում էր նա պիտի ստեղծել Հայաստան, թե պահպանել այս Թուրքիան։ Չէ, ընտրության հարց չկա, Թուրքիայի օրինակ միացյալ նահանգները մինչև հիմա չեն ճանաչել Թուրքիայի ներկա սահմանները, առավել եւս իրենք ճանաչել են, ինչից ելնելով եք ասում 1924 թվականին, ասեմ ինչից ելնելով, շատ երբ որ 1923 թվականի հուլիսի 24-ին կնքվեց այսպես կոչված մեծ Լոզանի պայմանագիրը, օգոստոսի 9-ին կնքվեց ամերիկա-թուրքական համաձայնագիրը, որով ճանաչում էր Թուրքիան, ամերիկան ճանաչում էր Թուրքիայի հանրապետությունը, բայց սենատում այն քնության մտավ 1927 թվականին եւ հունվարի 18-ին մերժեց, եւ մերժման պատճառը շատ հստակ էր, որը մինչեւ հիմա ուժի մեջ է։ Քանի դեռ Թուրքիան չի ճանաչել Ուդրո Ուիլսոն իրավարար որոշումը, Միացյալ Նահանգները չեն ճանաչի, եւ այդ մինչեւ հիմա չկա իրավական ճանաչում Միացյալ Նահանգների կողմից, պարզապես մոդուս վիվենդի, այսինքն միջգերատեսչական փաստաթղթի հիման վրա Ջեյմս Գրուին ուղարկեցին դեսպան շրջանցելով սենատը առանց սենատի համաձայնության, այսինքն նա հոկտեմբերին գնաց եւ հավատարմագիրը հանձնեց Աթաթուրքին, եւ միայն 28 թվականի ապրիլին սենատը արդեն ստիպված